Զանգեզուր TV-ի եթերում լուրեր լրատվականի ժամն է, բարև ձեզ։ Ավելի քան 1 տարի է ձգվում է Արարատ ցեմենտ փակ բաժնետիրական ընկերության կողմից ներկայացված Կապան քաղաքում նախատեսվող թիվ 2 ցեմենտի աղացման արտադրամասի շրջակա միջավայրի վրա ազդեցության գնահատման հաշվետվության վերաբերյալ հանրային քննարկումների շարքը։ Մի քանի անգամ բոյկոտված ու չկայացած քննարկումներից հերթականը 4-րդը նշանակված էր սեպտեմբերի 5-ին։ Հանդիպմանը ներկա է եղել Նելի Միրզախանյանը։ Կապանում ցեմենտի աղացման արտադրամաս կառուցելու վերաբերյալ հերթական հանրային քննարկումը համարվեց չկայացած։ Համայնքի ղեկավար Գևորգ Փարսյանը մեկնաբանեց. «Դեմ կամ կողմ լինելու համար պետք է հիմնավոր ու փաստարկված կարծիքներ արտահայտենք»։ Մինչդեռ ներկայացված շրջակա միջավայրի վրա ազդեցության գնահատման հաշվետվության մանրամասներին քաջածանոթ չեն։ Ես ինքս հենց անձամբ նախապատրաստվելու խնդիր ունեմ, ինչպես նաև համոզված եմ, որ իմ աշխատակազմն էլ ու մեր հասարակությունն էլ, ես կներեք, բայց այսօր հանրային քննարկում չեմ կայացնում։ Հաջորդ անգամ կայացնենք, կանցկացնենք ու միջև հետ էլ կպատրաստվենք։ Իսկ ինչքան ժամանակ նախատեսենք, որ պատրաստվեն։ Դիմեք ասենք։ Կապան ժամանած մուլտիգրուպ կոնցերնի փոխտնօրեն Արայի Կեսոյանին որոշումը չբավարարեց, բայց եւ չդժգոհեց։ Սպասում ենք, որ պաշտած ձևով ծանոթացել էինք, պաշտած ձևով իրազեկվել էր հանրությանը, որ սեպտեմբերի 5-ին պետք է կայանա հանրային քննարկում, բայց պատասխանը, որ մենք ծանոթ չենք, քաղաքացիները հարցեր չունեն տալու, մասնագիտական արդեն տարուց ավելա ձգձգվում է, ինձ թվում է, մինչև այսօր արդեն պատրաստ կլինենք, ծանոթ կլինեին նախագծին, ծանոթ կլինեին բոլոր շրջակա միջավայրի ազդեցության նորմերին կամ մնացած հարցերին։ Հետագա քայլերը ի՞նչ են կանգնում։ Արգում ենք քաղաքապետի որոշումը, կդիմենք, թող նշանակվի եւս մեկ անգամ հանրային քննարկում։ Մինչ այս ամենը ժամը 15-ին հրավիրված հանրային քննարկումից կես ժամ շուտ համայնքապետարանի նիստերի դահլիճի մուտքը դարձյալ փակել էին ցեմենտի աղացման արտադրամասի կառուցմանը դեմ կապանցի ակտիվիստները։ Արարատ ցեմենտի ներկայացուցիչները եկել սպասում էին։ Համայնքի ղեկավարը նախատեսված ժամին իջավ եւ ներկաներին հորդորեց բացել նիստերի դահլիճի մուտքը։ Հիմա բոյկոտելով էս ամեն ինչը հնարավորություն եք տալիս, որ մեր կարծիքը, մեր խոսքը լսելի չլինի, անհասանելի լինի։ Անցնենք ներս, հստակ դիրքորոշում հայտնենք, հստակ կարծիք հայտնենք։ Օրենսդրությունը այնպես արված, որ ժողովուրդը պրոստո թատրոն է, գալիս է IPFT մասնակցում, հետո իրան IPFT հաշվի են լստում, հետո չգիտեմ ինչ որ մեկը մեծ կաբինետներում դրական շմագ է տալիս, ու հետո մենք մնում ենք կլոնի նման։ Հիմա ո՞նց անենք, որ իրականում այդ սիտուացիան չլինի, չգիտեմ, ես էլ չգիտեմ։ Մոտ 20 րոպե փակ դռների առջև անցկացված հարց ու պատասխանից հետո ակտիվիստները տեղի տվեցին համայնքի ղեկավարի հորդորին։ Միակ հարցերը, պարոն Փարսյան, նախապատմությունը ուզում հասկանամ, այս կազմակերպությունը անօրինական սկսել է շինարարություն։ Իրան քանդել են իրան շինարարությունը։ Վարչական որովիտ են սկսել եւ 2.5 միլիոն դրամ արդեն որոշման տուգանել ենք Արարատ ցեմենտ ՓԲ-ի տնօրենին, հիմա իրանք բողոքարկել են դատարան եւ ուզում են այդ որոշումը վերացնել։ Ես առաջարկում եմ մի քիչ ձգձգենք, այդ գործընթացը փոխարեն 5 միլիոն իրանց նախտեն։ Այդ գործընթացը չէ, դա հիմա վարչա իրավական խախտման վրա օրենքը է դա ասում։ Մտնենք ասեմ, էլի։ Այդ անիմաստ է, կամ չկամ ենք անում։ Դե մտնենք, ի՞նչ անենք, մտնենք տղամարդիկը քվեարկել։ Լսի, պարզապես ասել հա կամ չէ, դա հիմնավոր չի։ Պետք է հիմքեր լինի։ Դուք ֆիքսելու եք ձեր սեփական անձնական կարծիքը, քանի որ ձեր կարծիքը ունի քաղաքական ուժ։ Եվ դուք ասելու եք դեմ։ Այո։ Եվ ասելու եք դեմ։ Այո։ Գևորգ Փարսյանը, մինչ կազդարարեր հանրային քննարկման մեկնարկը, ցանկացավ ճշգրտող մի քանի հարց ուղել նախարարության փորձաքննության կենտրոնի ներկայացուցչին։ 4-րդ հանրային քննարկումը չկայանալու դեպքում դուք իրավունք ունեք այլտեղ անցկացնել։ 4-րդ հանրային քննարկումների տեղը, վայրը որոշում է փորձաքննական կենտրոն ՊՈԱԿ-ը, եւ բացի այդ նաեւ կառավարության որոշումով 4-րդ հանրային քննարկումը գրված է կարող է իրականացվել նաեւ Երևան քաղաքում։ Բայց Արարատ ցեմենտ ՓԲ-ն դիմել էր մեզ առաջարկությամբ, որ 4-րդ հանրային քննարկումը իրականացվի Երևան քաղաքում, բայց հաշվի առնելով հարցի հնչեղությունը, մեր ՊՈԱԿ-ը իրականացրեց
որոշում, ինչի համաձայն իրականացնելու ենք այսօր Կապան քաղաքում։ Մթնոլորտ արտանետվող փոշու տարեկան քանակ, արտադրամասի տեղանքի ընտրություն, սրանք նախկինում բարձրաձայնված և քաղաքացիների շրջանում դեմ դիրքորոշում ձևավորելու հարցերից մի քանիսն են ընդամենը։ Այսօր էլ չշրջանցվեցին։ Ես դիմել եմ նախապատմական նախարարությանը և քանի որ այս շնագի ուսումնասիրությունը մթնոլորտ արտանետումների վերաբերյալ հաշվարկման մեթոդիկան իրականացվել է ռադիոգրաֆիայով, այն համարվում է հին ծրագիր և ոչ արժանահավատ, և բնապահպանության նախարարությունը նույնպես համարել է, որ դա հին ծրագիր է և որակակային հարցեր նոր ծրագրին ներդրումը։ Ես առաջարկում եմ, որպեսզի այս հանրային լուսումը որպես այդպիսին չկայանա և հետաձգենք հնարավորություն տանք բնապահպանության նախարարությանը նոր ծրագիրը, նոր մեթոդիկա արդի, որը ասենք եվրոպական երկրներով կամ հարցաբնապահպանական ստանդարտներով առաջնորդող ընկերությունների կողմից է օգտագործում, նման ծրագիր ներդնելուց հետո արդեն կարող է չորրորդ հանրային լուսումը որպես այդպեսի կայացնել։ Նախորդ հանրային քննարկման ժամանակ մենք հրապարակեցինք հաստատու, որի համաձայն ռադուգան գործող ծրագիրը, հետևաբար եթե դուք հիմա կհրապարակեք որևէ փաստաթուղթ, որտեղ գրված է հին և ոչ արժանահավատ, այդ ժամանակ քննարկենք, բայց դա ձեր սուբյեկտիվ որակումն է, դա գործող օրենսդրության պահանջն է, որով մենք պարտավոր ենք ղեկավարվել, մենք չենք կարող նստել սպասել։ Դուրս է գալիս, որ Արարատ ցեմենտը դարձյալ չունի Կապանի հանրության համաձայնությունը և դարձյալ շրջակա միջավայրի վրա ազդեցության գնահատման հաշվետվության մանրամասները չքննարկվեցին, ինքնակամ կառույցը կքանդվի, թե ի վերջո կշահագործվի, մնում է արկախ, մինչ հաջորդ քննարկումը։ Նպատակ ունենալով զարգացնել բարեգործությունը ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի որոշմամբ սեպտեմբերի 5-ը հայտարարվել է բարեգործության միջազգային օր։ Այդ օրը նշում են աշխարհով մեկ սփռված միլիոնավոր հասարակական կազմակերպություններ։ Կապանում նույնպես կան այդպիսի կազմակերպություններ, ներկայացուցիչների հետ հանդիպել է Անի Գրիգորյանը։ Սեպտեմբերի 5-ը բարեգործության միջազգային օրն է։ Կապանում գործող հասարակական բարեգործական կազմակերպություններից է Յուլիան, որը աջակցում է հատուկ խնամքի կարիք ունեցող երեխաներին և նրանց ընտանիքներին։ Յուլիա հասարակական կազմակերպությունը բարեգործական ծավալ է 20 տարի առաջ, երբ որ մեր մոտ որբ երեխաներ են եկել, ծնողազուրկ երեխաներ ավելի ճիշտ, մեկի անունը Յուլիա էր, որը ծնող չուներ, և ինքը ուզեց, որ մտերիմ լինի իմ հետ։ Այդպես Ռիտա Դավթյանը մտերմացավ բոլորի հետ, իր կյանքի նպատակը դարձնելով կարիքավորին օգնելը։ 20 տարվա գործունեության ընթացքում կազմակերպությունը իրականացրել է տասնյակ ծրագրեր։ Վերջինը ամառային հանգստի կազմակերպումներ հատուկ կարիքավոր երեխաների համար, որի հովանավորը դարձավ պահպանվող տարածքների աջակցման ծրագիր Հայաստան ծրագիրը։ Առայժմ միայն իրանք են, բայց հույսում եմ, որ մենք էլի կգտնենք բարեգործներին, որոնք կօգնեն։ Ընդհանրապես բարեգործությունը դա նաև ցանկություն է, պարտադիր ոչ մի բան չկա, մարդիկ պետք է ցանկանան, որ բարեգործ լինեն։ Եվ ես վստահ եմ, որ շատացել են մեր մոտ բարեգործները։ Բարեգործությունը միայն ֆինանսական աջակցությունը չէ, ասում է կազմակերպության տնօրենը։ Գիտեք, Էյնշտայնը իր ստորագրությունը բաժանում էր 1 դոլարով։ Եվ այդ 1 դոլարը հավաքելով ինքը տալիս էր բարեգործություններ անում։ Բարեգործությունը դա փող չի։ Բարեգործությունը դա մենտալիտետ է, որ պետք է մեր բոլորի մեջ նստած լինի։ Բարեգործության վառ օրինակ է Առաքելություն Հայաստան բարեգործական հասարակական կազմակերպությունը, որը ձգտում է ստեղծել արժանապատիվ կյանքի պայմաններ տարեցների համար։ Տեսանելի օրինակ է Արծվաբույն տարեցների սպասարկման կենտրոնը, որտեղ բնակվում են 15 շահառուներ։ Մարզի տարածքում կազմակերպությունը սպասարկում է ավելի քան 300 շահառուների։ Առաքելություն Հայաստան բարեգործական հասարակական կազմակերպությունը Սյունիքի մարզում գործում է իր կառույցներով։ Բարեգործական ճաշարան, սոցիալ առողջապահական ծրագիր, որ սպասարկվում է սոցիալ առողջապահական ծրագրում, սպասարկվում է շուրջ 101 տարեցներ։ Ունենք նաև Սիսիան քաղաքում բարեգործական ճաշարան, տնային սպասարկում։ Լյուդմիլա Պողոսյանը բարեգործական կազմակերպությունում է աշխատում, բայց իրեն բարեգործ չի համարում։ Շուրջ 30 տարի աշխատել եմ երեխաների հետ, արդեն 16 տարի աշխատում եմ տարեցների հետ։ Եվ միշտ իմ առաքելությունն եմ համարել օգնել մարդկանց,
նրանց աջակցել։ Տարեցների սպասարկման կենտրոնում համամիտ են, որ աշխատանքը գեղեցկացնում է մարդուն, ինչու ոչ նաև երիտասարդացնում։ Միշտ նշում ենք, կատարում ենք բարի գործ։ Այս շահառուներն էլ են իրենք կատարում բարի գործ։ Մենք ունենք շահառու, որ կաշխատում է այգում, ինքը բարիք է ստեղծում, ինքը բարի գործ է կատարում, և այդ բարիքից օգտվում են մեր տարեցների կենտրոնի շահառուները։ Արծվաբույնի բնակիչները ապահովված են անհրաժեշտ պայմաններով, այստեղ հոգ են տանում ինչպես նրանց առողջության, այնպես էլ լավ տրամադրության մասին։ 13 ծրի փետրվարի 1-ից են եկել, նշեն հիմա ստեղ են։ Ամեն ինչից գոհ եմ ես, սրնդիտը սակետից ոչ մի խոսք չկա, ամեն ինչը լավ է, և մենք լրացուցիչ վարինիներ եք հեպում, սարքում, որվա ազատ ժամերին զբաղում եք շախմատ խաղնելով, եթե մարդ անում, շաշկի մի հոգի կարծե թույլ է խաղում, խաղում ենք, սովորացնում եմ կարճ ասած, ես եմ սովորացնում։ Այստեղ յուրաքանչյուր այցելու սպասված հյուր է։ Վեցերորդ դպրոցը, առաջի դպրոցը, յոլգոր դպրոցը, բոլոր դպրոցները եկել են համարյացը, իներորդ դպրոցը, իրանք էլ իրենց հետ նվերներ են բերում, բաժանում են, ոնց որ ուրախացնում են էլի ձերերին։ Արծվաբույն տարեցների սպասարկման կենտրոնի մշտական հովանավորն է Զանգեզուրի պնձամոլիբդենային կոմբինատը։ Օգնության ձեռք են մեկնում նաև Սյունիքի մարզպետարանը, Կապանի համայնքապետարանը և անհատներ, որոնք չեն ցանկանում հրապարակել իրենց անունը։ Մի խոսքով, բարեգործություն անելու հնարավորություն միշտ էլ կա, մնում է, որ մեզնից յուրաքանչյուրը ցանկություն ունենա դառնալու բարեգործության մասնիկ։ Կառավարության որոշմամբ Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությանը կհատկացվի 1 միլիարդ 665 միլիոն 675 հազար դրամ այս տարվա սեպտեմբերից ուսուցիչների աշխատավարձը 10%-ով բարձրացնելու համար։ Գումարը կտրամադրվի Հայաստանի Հանրապետության 2019 թվականի պետական բյուջեի հարկային եկամուտներից։ Ինչպես նշեց նախարարը, աշխատավարձերի բարձրացումը նախատեսվում էր հունվարից, սակայն հնարավոր է դարձել այն անել արդեն այս տարվա սեպտեմբերից։ Երկար տարիներ սա տեղի չէր ունեցել և կրթական համակարգի համար այն լավ գործընթաց է, բարեփոխումների նկատմամբ համակարգն ընկալունակ դարձնելու համար, ասել է նախարարը։ Արայիկ Հարությունյանը հայտնել է, որ համակարգն արդյունավետ դարձնելու համար իրականացվում են նաև այլ գործընթացներ, ատեստավորման նոր համակարգի ներդրում, աշխատավարձերի բարձրացում արդյունքի հետ կապված։ Մարզային և հանրապետական այլ իրադարձությունների ծանոթացեք համառոտ տեսաշարով։ Արտակարգ իրավիճակների աշխատակցի օրվա կապակցությամբ Գորիս համայնքի ղեկավարի անունից շնորհակալագրեր և դրամական պարգևներ են հանձնվել Գորիսի հրշեջ փրկարարական ջոկատների մի շարք աշխատակիցների։ Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալությունը Հայաստանի Հանրապետության կառավարության բարեփոխումներին կուղի լրացուցիչ 4 միլիոն 785 հազար դոլար։ Կենսաթոշակի իրավունքով արձակված զինծառայողներին բնակարան գնելու համար կտրվի անհատույց ֆինանսական աջակցություն, Պաշտպանության նախարարություն։ Կառավարությունն այսօր որոշում կայացրեց պահուստային ֆոնդից արդարադատության նախարարությանը 720 միլիոն դրամ հատկացնել 2008 թվականի մարտի 1-ի արյունալի իրադարձություններից տուժած անձանց աջակցություն տրամադրելու համար։ Հայաստանը զբոսաշրջային վարկանիշային աղյուսակում հետ է մնացել Ադրբեջանից և Վրաստանից։ Ըստ ազգային վիճակագրական կոմիտեի, հացը թանկացել է 5.5%-ով, միսը 3.1%-ով, 2019 թվականի հուլիսին գնաճը կազմել է 2.8%-ով։ Միջազգային լրահոսից Ռուսաստանը առաջինը չի սկսի միջին և փոքր հեռահարության հրթիռների ոչնչացման մասին պայմանագրով արգելված հրթիռների տեղակայումը։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը Արևելյան տնտեսական ֆորումի լիագումար նիստի ժամանակ։ Ամերիկացիների նոր հրթիռի փորձարկումից հետո մենք արդեն հրապարակային հայտարարել ենք, որ հրթիռներ չենք տեղակայելու։ Մենք դրանք չենք տեղակայի, այլ կարտադրենք նմանատիպ հրթիռներ, հայտարարել է նախագահը։ Ռուսաստանի Դաշնության նախագահը մտահոգիչ է համարել Պենտագոնի ղեկավարի հայտարարություն այն մասին, որ Միացյալ Նահանգները պատրաստ է նման հրթիռներ տեղակայել Ճապոնիայում և Հարավային Կորեայում, ինչը չի ուրախացնում Ռուսաստանին։ Միջազգային այլ ուրեր տեսաշարով։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն կոչ է արել մեծացնել ճնշումը Թեհրանի նկատմամբ Իրանի նախագահ Հասան Ռոհանիի միջուկային գործարքի վերաբերյալ հայտարարությունից հետո։
Մարդու իրավունքների եվրոպական դատարանը այսօր Ադրբեջանից ստացված 15 բողոքի հիման վրա որոշում է կայացրել, ըստ որի Ադրբեջանը 13 քաղաքական եւ հասարակական ակտիվիստի պարտավորվում է տարբեր գործերով 5-ից 11000 եվրո փոխհատուցում վճարել։ Բրեքզիթի հետաձգման օրինագիծը կարող է ընդունվել հաջորդ շաբաթվա սկզբին։ Հոնկոնգի վարչակազմը ինքնուրույն է որոշում ընդունել արտահանձնման օրենքի ուղումները հանելու մասին, բայց Պեկինը պաշտպանել է նրան։ Մարզական օրություններ. Բուլղարիայի մայրաքաղաք Սոֆիայում մեկնարկած բրոնզկամարտի Եվրոպայի երիտասարդական առաջնության մրցումային առաջին օրը Հայաստանի ներկայացուցիչներից հաղթանակ են տարել եւ 1/8 եզրափակիչ դուրս եկել 56 կիլոգրամ քաշային Արտուր Շախբազյանը եւ 60 կիլոգրամ քաշային Ռաֆայել Հակոբյանը։ 48 կիլոգրամ քաշային Գարյանե Տեր Բարսեղյանն ու 69 կիլոգրամ քաշային Արսեն Գրիգորյանը պարտություն են կրել։ Այսպիսով Եվրոպայի առաջնությունում պայքարը շարունակում է Հայաստանի 8 բրոնզկամարտիկ։ Մարզական այլ ուրեր տեսաշարով։ Աշխարհի երկրորդ ռակետ Ռաֆայել Նադալը դուրս է եկել Նյու Յորքում անցկացվող թենիսի Միացյալ Նահանգների բաց առաջնության կիսաեզրափակիչ։ Բարսելոնայի երկրպագուների մեծ մասը չի ցանկանում Նեյմարի վերադարձը։ Դել Բոսկե։ Յուվենտուսը մտադիր է անվճար ձեռք բերել Մանչեսթեր Յունայթեդի 3 ֆուտբոլիստի։ Եվ վերջում առաջիկա օրերի եղանակային կանխատեսումների մասին. Սեպտեմբերի 6-ին 9-ից 3-ը, 10-ին առանձին շրջաներում, սեպտեմբերի 7-ից 8-ին 9-ի գիշերը շրջաների զգալի մասում սպասվում են կարճատև անձրև եւ ամպրոպ։ Օդի ջերմաստիճանը սեպտեմբերի 7-ից 9-ին կնվազի 7-ից 9 աստիճանով։ Ըստ տարածաշրջանների ջերմային ռեժիմին ծանոթացեք թողարկման անմիջապես ավարտին։ Զանգեզուր TV-ի եթերում լուրեր լրատվականներ։ Ցտեսություն։